Merhabadır, ձեզ հետ գրադարանն է, ես Հայկուհինեմ։ Ողջույն ձեզ, ես Հրայրն եմ։ Եվ մենք այսօր քննարկելու ենք Յոհան Վոլֆգանգ Գյոթեի Ֆաուստ ստեղծագործությունը։ Եվ ես կխնդրեի Հրայրին, որ մի փոքրիկ հարցից սկսեր մեր քննարկումը։ Ճիշտ ասած, հարցերը կան շատ լինեն, որ եթե խորանանք միգուցե չավարտենք, բայց Ֆաուստը ինչի համար մենք ինչի պետք է քննարկենք հենց Ֆաուստը։ Առհասարակ Ֆաուստի թեման, մասնավորապես Գյոթեի ստեղծագործությունը ինձ համար ամենահետաքրքիր թեմաներից է, առաջին հերթին, որովհետև ինքը թափառող թեմա է գրականության մեջ, ու ոչ միայն գրականության, այլև մշակույթի առհասարակ, եւ երկրորդը, որովհետև վերջին տարիներին նոր հետաքրքրություն է առաջացել Ֆաուստի հանդեպ, քանի որ այստեղ ուշադրության կենտրոնում է ոչ միայն հենց ստեղծագործությունը բուն իր սյուժեյով, այլև հենց Ֆաուստի կերպարը որպես այդպիսին, որովհետև մենք եթե դիտարկենք Ֆաուստի առանձնահատկությունները որպես անձնավորություն, որպես կերպար, դրան կարող ենք նաև գտնել պատմության պատմական տարբեր ժամանակաշրջաններում գործող, գործած, ապրած տարբեր գործիչների տարբեր անձանց մեջ, եւ նաև սա մեզ հող է տալիս որոշակի ուսումնասիրություններ կատարելու համար կապված ներկա իրականության հետ։ Ավելի պարզ ձևակերպելու ներկա իրականության հետ ինչ կապ ունի Ֆաուստը։ Ներկա իրականության հետ այնքանով կապ ունի, որ թեման շատ դասական ու հավերժական է, այն առումով, որ սա դժգոհ մարդու կերպար է, մի մարդու, ով անընդհատ, այո, իմ անկալումը այդպես է, այսինքն հա, բայց տեսնենք հիմա, ինքը դժգոհ մարդու կերպար է, ով որ ապրում ու հասկանում է երկար տարիներ անց, որ կյանքը սխալ է ապրել եւ պետք է վերաիմաստավորել։ Որ հատվածից ինքը հասկացա, որ սխալ է ապրում։ Մոտավորապես, նո, շատ երկար տարիներ գիտության մեջ խորանալուց, ալքիմիայով զբաղվելուց հետո Ֆաուստը, հենց եթե մենք դիտարկենք բուն Գյոթեի ստեղծագործությունը, հենց դրանից էլ մոտավորապես սկսում է, եթե առաջին նախաբանը չհաշվենք, որ նա հիասթափվել է կյանքից ու ինչ որ պահի անգամ ուզում է կյանքը ինքնասպանությամբ ավարտել, բայց լսում է եկեղեցու զանգերը եւ իր մեջ նոստալգիկ ինչ-որ հիշողություններ են արթնանում ու ինքը այդ քայլին չի գնում։ Ու այս առումով ընդհանրապես այս դժգոհ, պրպտող մարդու կերպարը ինքը միշտ ակտուալ է, հատկապես դժգոհ էլ, ընդվզող էլ, երկուսը մեկում կարող եմ ասել, որովհետև դժգոհությունը առանձնահատուկ էլեմենտներից մեկն է, որը ստեղծագործության մեջ հենց ի սկզբանե աչքի է առնում։ Հետո պարզ ասելու համար պետք է երևի մի քիչ մտնել պատմական հողի մեջ, քանի որ առհասարակ ստեղծագործությունը Գյոթեն Սյուժեն ինքն իր ձևով է զարգացրել, բայց առհասարակ թեման ինքը չի հորինել, այսինքն սա եղել է արդեն գոյություն ունեցող առասպել դոկտոր Ֆաուստի մասին, ով որ ապրել է միջնադարում ու առասպել է եղել է այսպիսին, նա ինչ որ պահից որոշում է հոգին վաճառել Սատանային, Դևին, այնտեղ տարբեր վարիացիաներ կան ու ամենադասական պատմվածքի առասպելի համաձայնը 24 տարով է համաձայնություն կնքում Դևի հետ, որից հետո Դևը պետք է վերցներ իր հոգին, իսկ այդ 24 տարիների ընթացքում բոլոր առումներով իր կյանքում պետք է իրեն օգտակար լիներ, ամեն ինչով օգներ, հարստություն եւ այն ցանկացած իր ցանկություններ կատարեր։ Բոլոր այս միջնադարյան ավանդապատումներում վերջում Ֆաուստը պատժվում է, այսինքն Դևը վերցնում է իր հոգին, այս գործարքը ի վերջո իրականանում է, ընդ որում հետաքրքիր է, որ Քրիստոֆեր Մարլոն է գրել առաջին ողբերգությունը, որը շատ դասական լուծումներ է տալիս Ֆաուստի թեմայի հետ կապված, բայց մենք նաև ունենք Յոհան Շպիսի ստեղծագործությունը, որը 1587 թվականին է գրվել եւ կոչվում է դոկտոր Յոհան Ֆաուստի ուրեմն պատմությունը, բայց եթե խորանանք շատ էստեղ տարբեր վարիացիաներ կգտնենք, բայց Գյոթեինը շատ է տարբերվում ու տարբերվում է մի քանի մակարդակներով։ Նախ սկսենք դրանից, որ ստեղծագործությունը ինքը, եթե չեմ սխալվում, մոտավորապես 12121 կամ նման մի բան առանձին բանաստեղծական հատվածներից է կազմված։ Երկրորդը այո, բնականաբար բանաստեղծական է լինելու։
Այո, բանաստեղծական է, բայց միևնույն ժամանակ ինքը անսովոր ձևով է գրված։ Այսինքն, եթե նայենք առաջին ու երկրորդ հատվածները, ինքը լրիվ տարբեր են իրարից։ Առաջին հատվածը քիչ թե շատ, ասենց ինչ-որ դրամաբանական հաջորդականություն ունի։ Երկրորդ հատվածը շատ հախուրն է, ուսումնասիրողները հաճախ նույնիսկ միշտ չի, որ կարողանում են հասկանալ, թե ինչու եւ ինչպես է նա։ Հախուրն ինչ տեսանք։ Հախուրն այն առումով, որ մի տեսակ նույնիսկ դա բարբարոսական են անվանում, չափազանց խառը սյուժեներ են մցված երկրորդ հատվածի մեջ, չափազանց իրար հետ առաջին հատվածից կապ չունեցող հերոսներ են, ու այսպես ասած կարելի ասել, որ օրինակ որ հերոսը մի ռոպե հիմա ավարտեմ, Գյոթեն նշաձողը շատ բարձր է դրել ու բարդ լուծումներ է տվել, անսովոր լուծումներ այն ժամանակվա դրամատիկական ստեղծագործությունների, եթե հաշվի առնենք այդ տեսանկյունից։ Ինչ հարց տվեցի, մի հատ եկեք։ Որ հերոսն է, որ հերոսի մասին էի խոսում։ Քիչ առաջ նշում էր, որ անդրամաբանական ինչ որտեղ հերոսներն առաջին հայացքից ու կապացուցիչ։ Դե վերցնենք, նախ ասենք նրանից, որ հերոսները, որոնց ունենք առաջին հատվածում, իրանք հիմնականում կրկնվում են երևի բացի Մարգարիտայից, չնայած ինչ որտեղ ինքն էլ է հայտնվում երկրորդում, բայց այնտեղ ավելանում է անտիկ մշակույթից, անտիկ շրջանից հերոսներն ավելանում, տարբեր տեսակի, ամենագլխավորը հեղինակ գեղեցիկն է երևի, հայտնի տրոյական պատրազմի այդ առասպելից միֆից մեզ շատ լավ հայտնի, եւ այստեղ ի հայտ են գալիս նաեւ նրանց Ֆաուստը, քանի որ հեղինակ գեղեցիկի հետ այսպես ասած ամուսնանում է, նրանք ունենում են երեխա, Էֆորիոնը, որի կերպարը լրիվ առանձին է, էլի, այսինքն ինքը մի կողմից այնց ինչ որ այդ քո ասած ընդվզման ոգին այդ մեջ կրում, միս կողմից շատ երեխայական ու կապրիզներով ինչ-որ լի կերպար է իրենց ներկայացնում, որ ինչ-որ պահի սենց ուղղակի մահանում է, վերջանում է ինքը, ու իր մահով փակվում է ամբողջ ցիկլը, հեղինակ գեղեցիկը ու Ֆաուստի, կարծես թե իրենց սիրո պատմությունը սրանով հանգուցալուծվում է։ Դրանից բացի մենք ունենք երկրորդ հատվածում Վագներին, որին ունենք առաջի հատվածում, եթե ինչ-որ մեկը չի կարդացել, ասեմ, որ Վագները Ֆաուստի աշակերտներ ու առաջի հատվածում ինչ-որ պահի Մեֆիստոֆելը, որը հայտնի չարաճճին էր, ինքը եկավ ու իրեն, չգիտեմ, դրեց Ֆաուստի տեղը ու սկսեց ինչ-որ խորհուրդներ տալ Վագներին եւ այլն։ Վագները ինքը տիպիկ կլասիկ, ասես կլասիկ տեսանկյունից եթե դիտարկենք, ինքը շատ կլասիկ գիտնական է, որը ուղղակի մտածում է միայն գիտության մասին եւ խորացած է միայն այդ ուղությամբ։ Ու ի վերջո ինքը կարողանում է հաջողության հասնել, ինքը կարողանում է, այսպես ասած, գերմարտ ստեղծել։ Մենք Նիցշեի մոտ ենք տեսնում այս գերմարտուն, հիմա Գյոթեն շատ ավելի շուտ է գրել այս գերմարտու մասին, Փաստորեն հենց նույն Ֆաուստում, եւ սա հոմունկուլն է։ Չգիտեմ, հայերեն տրադիցիայով ոնց է հոմունկուլուս, չէ՞։ Ես հոմունկուլուսը ընդհանրապես ըստ քեզ ինքը իրական կերպար է։ Այսինքն իրական, ի՞նչ նկատի։ Այն առումը, որ հոմունկուլուսը ալքիմիայում նաև համեմատվում է փիլիսոփայական քարի հետ, եթե եզրը գտնենք, Գյոթեն շատ էր տարված ալքիմիայով, չէ՞։ Այո։ Բայց հոմունկուլուսը ոնց հասկացա, ինքը վերջում չգտավ իր, ասենց ասած, նյութական կեսը։ Այո։ Այսինքն ինքը մնաց անավարտ։ Միայնակ։ Միայնակ անավարտ։ Ինքը չգտավ իր վերջնական այդ ասենք մարմնական տեսքը։ Ինչ եղավ հետագայում։ Այդ երկրորդ մասում դեռ շատ կարևոր մի հատ պահ կար, երբ որ հոմունկուլոսը այդտեղ որպես սիմվոլ հառնում է, որպես ալքիմիական սիմվոլ ու փիլիսոփայական քարի հետ է ինքը համեմատվում։ Այսինքն Գյոթեի ստեղծագործությունը ինքը զուտ գեղարվեստական գործ չի, այլ ընդհակառակը ավելի շատ ինքը դեպի առասպելաբանություն է գնում, եւ դա հենց այնպես չի, այսինքն գնում է դեպի նախամարդու այդ պատկերացումները, եւ երկրորդ մասում, երբ որ դու ասում ես, ասենց անդրամաբանական ինչ-որ բան կա, ես մի քիչ կասկածում եմ, որովհետեւ այնտեղ շատ-շատ արքետիպային պահեր կա ու
գեոթեն իմացել է, թե ինչ է անում, ուղղակի տվյալ տեքստը կարանք հազար ձև մեկնաբանենք։ Դե խոսքս այն դրա մասին է, ես բնավ նկատի չունեմ, որ գեոթեն չի իմացել, թե ինչ է անում, ինքը շատ լավ է իմացել։ Ուղղակի ստանդարտ ընթերցողի տեսանկյունից սա հեշտ ընկալվող հատված չի։ Մանավանդ եթե դու դրան համեմատում ես առաջինի հետ, ստեղ մի քիչ այդ դիսոնանսը կա էլի, որը որ հենց շատ դե ակնառու է էլի դառնում առաջին հատվածն ավարտելուց ու երկրորդը սկսելու ժամանակ, հետո երկրորդը սկսելու ժամանակ։ Հոմունկուլուսը հա ինքը միայնակ կերպար է ու դա դրամաբանական է, որովհետև աշխարհում իրենից միայն ինքը կա ու բնականաբար ինքը ոչ մի միաձուլման չի կարող էլի հասնել, ինքը ամեն ինչ գիտի, կատարյալ ինչ որ հնարավորություններով ոշտված է ու այստեղ ինչ որտեղ Մերի Շելի Ֆրանկենշտայնին եմ հիշում ու այդ Արարածը, որին հենց ստեղծեցին այնտեղ, ինքը տարապալից կերպար է իրականում տրագեդիան այդ ստեղծագործության մեջ վերին աստիճանի է։ Ու նույն Հոմունկուլուսի կերպարի մեջ նույնպես, երբ որ Արարածը կապ չունի, ինքը այսպես մարդ դժվար է անվանել իրեն, բայց ինքը միևնույն է արտահայտում է այդ միայնության գագաթնակետը, որը որ շատ տրագիկ մոտիվա ոչ միայն Ֆաուստի մեջ, այլև առհասարակ։ Ու նույն հենց Ֆաուստի մեջ, Ֆաուստը ինքը միայնակ է, երբ որ մենք պոեմի հենց սկզբում գտնում ենք Ֆաուստին, ինքը ծայրահեղ միայնակ մարդ է, ծայրաստիճան։ Երբ որ Մեֆիստոֆելը իրեն գտնում է, կարծես թե իր ստվերն է դառնում։ Այլ հարց է, թե Մեֆիստոֆելը ինչ մոտիվներ ուներ Ֆաուստի հետ կապված։ Ֆաուստի տեսանկյունից Մեֆիստոֆելը գալիս է որպես փրկություն։ Մենք գիտենք, որ ինքը սկզբից տեսնում է Մեֆիստոֆելին ուդելի, սև ուդելի կերպարանքով, այսինքն որպես շուն։ Ինքը հետագայում նույնիսկ Մեֆիստոֆելի այդ շփմանը, չգիտեմ, երևի զգացած կլինես ընթերցման ընթացքում, ինքը նույնիսկ միչև վերջ չի հասկանում Մեֆիստոֆելը ինչ է իրենց ներկայացնում։ Ու անգամ նա ստվարցում միչև վերջ չգիտի էլ թե ոնց կարող է օգտվի Մեֆիստոֆելի հնարավորություններից, չնայած շատ առումներով ինքը դա անում է։ Բայց ինքը կարծես թե միչև վերջ իրոք չի հասկանում, թե ինչի մեջ է ինքը մտել։ Մի կողմից ընկալելի է, որ սա ինչ-որ չար ուժ է, բայց մյուս կողմից էլ նայենք Մեֆիստոֆելի կերպարին էլի մի քիչ։ Մենք հենց նախաբանում այն տեսանկյունից, որ նախաբանում, երբ որ մենք տեսնում թատերական ինչ-որ sense ներկայացման վիճակ, մենք տեսնում ենք Աստծո կերպարը, ու եթե նայենք գերմաներենին, այնտեղ Աստվածը այստեղ տիրակալ, ինչ-որ տեր բառն է, էլի օգտագործված որպես Աստված, եւ ինքը կարծես թե թատրոնի մենեջեր լինի։ Աստվածը մի քիչ այս կերպարանքով այ հայտ գալիս։ Ու ինքը մի պահ ինչ-որ ձանձրանում է իրեն շրջապատող հրեշտակներից եւ այդ ամբողջ ամբողից ու գալիս է Մեֆիստոֆելը։ Սենց կլասիկ, դու արդեն սկսում ես պատկերացնել թագավորական ինչ-որ արքունիկ, որտեղ որ կա ծաղրածու եւ այս ծաղրածու Մեֆիստոֆելը։ Եվ Աստված նշում է, որ Մեֆիստոֆելը բոլոր այդ հերքման հոգիներից ինքը ամենա հոգեհարազատն է իրեն։ Ու իրեն հետաքրքիր է, էլի Մեֆիստոֆելը ինչ կանի։ Ու ինչ նպատակ է վերցնում, ինչ ամբիցիա ունի Մեֆիստոֆելը, որը շատ իր կերպարին առհասարակ կենթանություն է հաղորդում։ Մեֆիստոֆելը ինքը փնտրում է հետաքրքրություն, ինչ որ անելանելի թվացող կամ չէր բարդ իրականանալի առաջադրանքների մեջ։ Ինքը ասում է, իրենք ասում են քննարկել, ինքը ասում է ցանկացած մարդու կարող է ճիշտ ճանապարից շեղել։ Եվ այս պահին, չգիտեմ, դա կապված էր Ֆաուստի այդ ինքնասպանության փորձի հետ, թե ինչ, Աստված ասում է, թե իմ ծառան հավատարիմ Ֆաուստն է, փորձի Ֆաուստին շեղես ճամփից, ու սա sense մեծագույն հետաքրքրություն է, էլի տալիս Մեֆիստոֆելին sense ամբիցիա, որ ինքը գնա ու փորձի այս աշխատանքը կատարել ու վերջում ինչ որ բան դրանից ստանա, իր հոգին ստանա։ Այսինքն, ինչքան հետաքրքիր կերպար է Մեֆիստոֆելը առհասարակ։ Ինքը իր համար կարծես ապրում է, էլի, ու իր համար մոտիվացիա է հոգի ինչ որ ձեռք բերելը, քանի որ ինքը դև է, առհասարակ ինքը սատանան չի, այս էլ է շատ հետաքրքիր Ֆաուստի մեջ։ Մեֆիստոֆելը ինքը եթե սովորական դև չի, ապա հաստատ սատանայի մակարդակին չի հասնում, որովհետև մենք հստակ տեսնում ենք ստեղծագործության մեջ, որ բաներ կան, որ ինքը ընդհանրապես ընդունակ չի անելու։ Ինքը սահմանափակ հնարավորություններ ունի, բայց անսահմանափակ ամբիցիաներով ա ուշտված,
Ու մենք հետագան տեսնենք իրենց դուետը։ Դուետը ինչով է դառնում լիարժեք, նրանով, որ Մեֆիստոֆելը իրոք ստվերային հատվածն է, էլի Ֆաուստի։ Ֆաուստը այն ինչ որ ինքը չի կարողանում անել, կամ իր կյանքում երբեք չի արել, անում է Մեֆիստոֆելի միջոցով։ Ու Մեֆիստոֆելից ինքը ազդվում է, ինքը դառնում է ավելի անբարոյական։ Բարձոք տվյալ երկու կերպանները չեն խորհրդանշում հենց հավերժական բարի ու չարի այդ, ասենց ասած, պայքարը, հա։ Ճիշտ ասած, ես այդպես չեմ տեսնում, որովհետև ոչ Մեֆիստոֆելն է ծայրահեղ չար, որովհետև մենք հիշենք, որ հենց տողերը, բայց հավերժական բարի եւ չար, ես երբ որ ասում եմ, չեմ ասում, որ Մեֆիստոֆելը բացարձակ չար է, իսկ Ֆաուստը բացարձակ բարի։ Այլ հենց իրենց փոխկապակցվածությունը, ասենց ասած, որովհետև բնությունում երկու ուժ կա, մեկը որ կյանքա տալիս, մեկը որ կյանքա խլում։ Եթե մի քիչ տեքստը Ֆաուստի մի քիչ ավելի ընդլայնենք, ավելի խորը նայենք, իմ կարծիքով դա բնության հարցն է, կյանքի եւ մահվան եւ այդ բարու եւ չարի դուալիզմը, եւ Գյոթեն կարողացել է գեղարվեստական լեզվով ճիշտ այն որտեղ նաեւ թաքցնելով այդ ամեն ինչը քննարկել, որովհետեւ երբ դու կարդում ես պոեմը, դու հասկանում ես, որ ինքը զուտ կոնկրետ ինչ որ մի կերպարի մասին չի խոսում, իրան զուտ մենակ հետաքրքիր չի Ֆաուստի, ասենք, ստվերային մասը, Մեֆիստոֆելը կամ Ֆաուստը ինքնին, այլ ընդհակառակը Ֆաուստի ու Մեֆիստոֆելի միջոցով ինքը բացահայտում է բնության տվյալ ուժերը եւ ասում է, որ մեկը մյուսով փոխկապակցված են եւ էսթետիկ առումով ձևակերպում է դա։ Ես համաձայն եմ, որ եթե մենք լայնորեն դիտարկենք, ապա հա մենք կտեսնենք այդ մահվան ու կյանքի, բարու եւ չարի պայքարը ստեղ, եթե ընդհանրացված նայենք, բայց հենց դրանով էլ նաեւ Գյոթեն հանճարեղ է, մասնավորապես, որ ինքը ոչ միանշանակ այլի ներկայացնում, նույն Ֆաուստը իր մեջ կա։ Այնքա միանշանակ պատասխան հենց չի տալիս, որովհետև միանշանակ մեկնաբանել, այսինքն ստացվում է, որ ինքը հարցի պատասխանը ինչ-որ գիտի, բայց ինքը հարցի պատասխանը չգիտի, ինքը ուղղակի ասում է, որ դա կա։ Հա, համաձայն եմ։ Համաձայն եմ, որ դա ցույց է տալիս, ու այդ առումով էլ նաև հետաքրքիր է, նույն հիմա, եթե մենք նայենք ինչ-որ գեղարվեստական ֆիլմ, հետաքրքիր չի, երբ դու տեսնում ես ինչ-որ 100%-անոց բարի ու 100%-անոց չար կերպարներ, կերպարը հետաքրքիր է, երբ ինքը մարդկային է, այսինքն երբ իր մեջ ամեն ինչ միաձուլված է, կա եւ լավը եւ վատը, մյուս կողմից էլ այն ինչ որ մեկի համար լավն է, մեկ ուրիշի համար կարող է վատ լինի եւ հակառակը։ Ու ստեղ շատ սոտ օկնարույա էլի, ասենք սա երևում։ Մասնավորապես Մարգարիտայի հետ կապված կամ Գրետխենի հետ կապված հատվածներում, որը առաջին հատվածում է Ֆաուստի մեր արչև ներկայանում, ուրեմն ի՞նչ հաստեղ տեղ ունենու Ֆաուստը, որը որ ձեռք է բերել Մեֆիստոֆելին որպես կյանքի ընկեր, ու իրոք այդպես է, հավերժության մեջ կյանքի ընկեր անա լինելու, միչև ըստ իրենց գործակի, միչև այն պահը, երբ որ Ֆաուստը ասի, այս պահը, այն պահը, որտեղ այդ պայն ինքը կգտնվի, ամենահիասքանչն է եւ կանգ առ պահ, ու այդ պահին ըստ իրենց գործարքի Մեֆիստոֆելը պետքա ինքը պետքա մահանա, Մեֆիստոֆելը իր հոգին պետքա իրեն վերջնականապես վերցնի։ Որպես կյանքի ընկեր իրենք դուրս են գալիս, ու ինչ որ գնում են վահուկների այդ հավաքատեղին կամ իրենց խրճի թմիա, այդպես վահուկը ինչ որ խմիչքա պատրաստում, Ֆաուստի համար նախմա էներգիայով է լցվում եւ այդ երիտասարդ ուժերը մտնում են իր մեջ, ու ինքը մտնում է կյանք։ Այդ կյանքի մեջ ինքը տեսնում է իսկական աշխարհը, էլի, որը դուրս է իր գիտական այդ 4 պատերի մեջ փակված կյանքից։ Ինքը տեսնում է Գրետխենի Մարգարիտային, որը ի դեպ 14 տարեկան էր ընդամենը, չնայած դա այն ժամանակներով, եթե մենք նայենք, դա ամուսնանալու տարիք էր համարվում, համենայն դեպս երեխա էր նա, կարելի ասել։ Ու Գրետխենը իհարկե հրապուրվում է այս խելացի ու ինչ-որ ներկայանալի պարոնով, ով իրեն ուշադրության նշաններ է ցույց տալիս, իսկ ինքը լինելով ամաչկոտ ու միամիտ երեխա, կարելի ասել, աղջիկ, միանգամից հրապուրվում է։ Այստեղ ի՞նչ է սկսվում Ֆաուստի մեջ, ինչ որ իրականում, եթե համատենք Հեղինեի հետ, գեղեցկի հանդեպ ունեցած զգացմունքի հետ, Մարգարիտայի նկատմամբ ինքը առանձնապես ուժեղ զգացմունք չուներ, էլի, հետո post-factum, եթե մենք համատում ենք, բայց այնուամենայնիվ կարծես թե Մարգարիտայի հրապուրվածությունը մի կողմից էլ իրանա նաև փոխանցվում, չնայած ի սկզբանե այդ իմպուլսը իրենից էր եկել։
ու ինչ է ստացվում, որ ինքը ստիպում է Մեֆիստոֆելին, որ ամեն ձևն ենց անի, օգնի իրեն գայթակղել Մարգարիտային։ Ու Մարգարիտան էլ էլի մենք հայերենով ունենք այդ Մարգարիտ, նույն ձևով ինքը նաև նշանակում առհասարակ Մարգարիտ, այսինքն չոր այդ մաքրության սիմվոլ է, էլի, այսպես ասած խորհրդանիշ։ Ու ինչ է տեղի ունենում, իրենք երբ որ միանում են, սկսում է մահերի շարան։ Այսինքն, ով է մահանում, մայրը Մարգարիտայի, որին ինքը քնեցնում է, որ ինձ չոր դոզան երևի շատ է տալիս, ու այդ խմիչքը օգնում է նաև պատրաստել հենց Մեֆիստոֆելին, այդ հաբերը եւ չգիտեմ ինչ տալիս, որ ինքը կարողանա քնեցնել մորը, մայրը մահանում է, որից հետո այսպես ասած խայտառակության մասին լսում է եղբայրը, Մարգարիտայի, ինքը գալիս է, ինքն էլ է մահանում։ Ու այս ամինչը Ֆաուստի պաճառով է, էլի տեղի ունենում։ Բայց միևնույն ժամանակ մենք տեսնում ենք, որ Ֆաուստը սիրում էր ինչ որ Մարգարիտան, բայց այսպես անհասկանալի ձևով, այսպես մի տեսակ ոնց որ կտրվի ստեղծագործության այդ պահի վրա։ Ինքը հեռանում է Մարգարիտայից։ Հետո մենք տեսնում ենք Վալպուրգյան այդ գիշերը, այդ վհուկների հավաքատեղին, որ լրիվ ուղիղ Դիոնիսական այդ խնջույքների խրախճանքի հետ է զուգահեռը տարվում, բնականաբար մեր ուղեղում։ Ինքը այստեղ ինչ-որ կերպարանք է տեսնում Մարգարիտայի ու հոպ, ինքը հիշում է Մարգարիտային։ Այսինքն, այստեղ որ խորանաց, Մեֆիստոֆելին ընդհանրապես մեղավոր չէր, բայց հետո եթե նայենք Ֆաուստին, ինքը սկսում է մեղադրել Մեֆիստոֆելին, այսինքն ինքը իր մեղքը բարդում է ուրիշի վրա, ու ստեղ են հենց առաջի պահերն են, էլի, որ մենք սկսում ենք տեսնել իր անկումը, թե ինչքան է ինքը իրենով սենց իջնում, առհասարակ մի քիչ ստորանում է իր կերպարը, հետո գնում է Մարգարիտայի մոտ, հետո չգիտես ոնց Մարգարիտան պարզվում է, որ այդ ընթացքում հղիացել էր երեխա, էր ունեցել նույնիսկ հասել այդ երեխային խեղդեր, հա, ու գժվել էր այդ հողի վրա, բնականաբար Ֆաուստը ինչ-որ բանտում փորձում է համոզել ազատել, բայց մենք հասկանում ենք Մարգարիտան առհասարակ խելքը գլխին չէր, էլի, այդ պահին ինքը արդեն գժված վիճակում էր։ Ու բնականաբար այս պատմությունը ստեղ ավարտ է ունենում, բայց իրականում որ նայես, իրոք շատ անհասկանալի վիճակ է, ու ինչի համար է, էլի, ես այդ հատվածը այստենց եմ տեսնում, չգիտեմ դու ոնց ես տեսնում։ Որ ցույց տա Ֆաուստը ոնց է, էլի, քիչ-քիչ իջնում ու առհասարակ, թե ինչքան ոչ ռեալիստական է իր մոտ, իր ուղեղում մի տեսակ ռոմանտիկական պատկերացումներ են, բայց ինչ վերաբերում է կյանքը ապրելուն, պրակտիկ տեսանկյունից ինքը ընդհանրապես չի պատկերացնում, թե դա ոնց անել, ես տենց եմ նկատում։ Իսկ Մարգարիտի հետ կապված շատ հետաքրքիր բան կա, որ ինքը վերջում մանում է ու Մեֆիստոֆելը ուրախանում է, ա վերջ դու կպատժվես, քանի որ ինքը ասենց իր չարձ ինքը տեսնում է, չէ՞, որ սխալ բան է Մարգարիտան արել, բայց երկնքից ձայնն է լսվում, որ փրկված է, նա փրկված է։ Ու ասենց մի տեսակ դիստանանս է վարժ, ինչի է, էլի Մարգարիտան փրկված, որովհետև ասենց որ խորանաս, ինքը գիտակցաբար է արել այնինչ արել է, չգիտեմ, այս իր մոժը մաֆան պատճառն է, իր եղբոր մաֆան պատճառն է, իր երեխայի մաֆան պատճառն է խոշոր հաշվով, ու ինքը փրկվում է, ինչ ես կարծում, ու նույնն է Ֆաուստի մասով, Ֆաուստն էլ է վերջում փրկվում, ի տարբերություն Միշնադարյան այս առասպելների, Գյոթեի մոտ միակ Ֆաուստն է բոլոր ստեղծագործությունից, որտեղ Ֆաուստը փրկվում է վերջում, Աստված իրան փրկում է, ինչ որ սենց դիսոնանս, չէ՞, որ ինքը իրոք սենց սխալ էր կոպիտ ասած ապրել, ու բայց քո ասած սխալը շատ միանշանակ ես դու դա ասում, որը ես չէի համարձակվի ասել։ Իսկ ինչ կհամարձակվես ասել։ Նո, դու սկզբից նշեցի, որ Մեֆիստոֆելը ոնց որ Ֆաուստի ստվերն է, ճիշտ է։ Ճիշտ է։ Ահա, եթե Ֆաուստի ստվերն է, ուրեմն Մեֆիստոֆելը նույն Ֆաուստը կարաս դիտարկես, ուղղակի ստվերային մասը։ Այո։ Այսինքն ինքը իրեն է մղադրում։ Այլ ոչ թե Մեֆիստոֆելը։ Ну, ռեֆլեկտիվը չեմ կարող ասել, բայց եթե հրանք անալիտիկ հոգեբանությանը, Կարլ Գուստավ Յունգին, ինքը ասում է, մինչև որ դու չճանաչես ստվերը, չես ճանաչի քո եսը, մեծ հաշվով։ Առաջին դու պետք է ճանաչես քո ստվերը։ Եվ Մեֆիստոֆելը կարա հայելի լինի այս դեպքում, բայց ես շեշտը չեմ դնի նրա վրա զուտ, որ ինչ որ դու ես ասում, այլ մի քիչ ռակուրսը կփոխեմ, որովհետև ստեղ նաև կարևոր է ընդհանրապես տվյալ տեքստը իր մեջ ինչ մշակութային պաշար ունի,
Հա, հսկայական դա բնական է, որովհետև եթե ինքը օգտագործում առասպելաբանություն, դեռ հեղինեն է, հենց մեկը Ֆաուստի այդ միջնադարյան լեգենդը ու դրանով փորձում է լուծել հա բարու եւ չարու, ասենց ասած չափաբաժին աշխարհում, մենք տեսնում ենք, որ այդ դուալիզմը անընդհատ իրար հետ կապված է ու չարը այդ լինելու է։ Հարցը նրանում է, թե դու ոնց ես դրան ընդառաջ գնալու, համակերպվելու ես, պայքարելու ես, թե տրվելու ես չարին։ Եվ ես կարծում եմ, որ տվյալ պոեմը մեծ հաշվով նաև այդ հարցն է շոշափում։ Իսկ եթե Ֆաուստին ընդհանրապես գեղարվեստական, ասենց ասած, մեկ այլ կերպարի հետ համեմատենք, ինքը շատ նման է Լերմոնտովի, Միխայել Լերմոնտովի Մերորի հերոսի Պեչորինի կերպարի հետ, որովհետև Պեչորինն էլ ահագին մեծ ձգտումներ, ամբիցիաներ ուներ, ինքը էներգիա ուներ, բայց միանշանակ միաժամանակ հասկանում ենք, որ Պեչորինը իր տեղը չէ գտնում այս աշխարհում։ Եվ լիք-լիք բաներ, հենց դժբախտություններ, որ ասում ես, որ կատարում են, նույնը մեր օրերի հերոսի այդ ստեղծագործության մեջ ենք տեսնում։ Այսինքն մենք տեսնում ենք կերպարներ, ովքեր ձգտում ունեն, ուզում են ճանաչեն, բայց միաժամանակ իրենց առաջ մի շարք խնդիրներ է դրված, որի լուծումը կարծում եմ միանշանակ իրենք չեն ստանում։ Եվ դա նորմալ է, որովհետև բարին եւ չարը միշտ իր ասենց փոխկապակցված են, ոնց որ փիլիվանը չինական կամ արևելյան փիլիսոփայության մեջ ին եւ յանը, այսինքն մեկը միշտ փոխպայմանավորված է։ Չարը այս դեպքում այն բացարձակ քրիստոնեական չարը չի, ինչ որտեղ որ մենք հասկանում ենք, այլ ոնց ասեմ, մղիչ գործոն, որ դու ինքնակատարելար գործվես նաև, որովհետև եթե ընդհանրապես ստեղծագործությունը նայեն, ահա, այդ ֆունկցիան իր մեջ ունի ու Գյոթեն այդ ամեն ինչը կարծում եմ շատ լավ հասկանում էր, ու ինքը մենակ քրիստոնեական տեսանկյունից չէր այդ ամեն ինչի նայում, այլ ավելի sense անդարձակ էր նայում, ավելի շատ նատուրալիստական տեսանկյունից էր ինչ որտեղ այդ փիլիսոփայության բնության այդ գործոնի պահը, որ բնությունը ինքը իրեն կազմակերպվում է, ինքը ստեղծում է, բայց միաժամանակ ինքը նաև ոչնչացնում է, տեղը ազատում նոր ինչ որ, չգիտեմ, գործոնների համար։ Դե դարաշրջանը ինքը խոսեց, այն դարաշրջանը, որում ստեղծագործել է Գյոթեն, բնականաբար այդ լիքը պրոտոտիպներ են նաև օգտագործել, որոնք որ ու կարող նույնիսկ միջև Ջորդանո Բրունո հասնել, բոլորի մեջ ինչ-որ ֆաուստական լեսինգ, չգիտեմ, ֆաուստական ինչ-որ բաներ կա, նույնիսկ որ խորանանք Շիլերին, ասենք, վերցնենք, ֆաուստը Գյոթեն վերցրել է ֆաուստը գրել 26 տարեկան է եղել, ու շատերի մեջ այս թյուր պատկերացումը, որ ամբողջ յանքը գրել է, բայց իրականում տենց մոտավորապես երկու անգամ 6-6 տարով ագրել, ու ինչքան որ գիտեմ, ու ինքը փաստորեն Շիլերն է իրան շատ դեպքերում դրդել, որ ինքը շարունակի եւ իրոք դա անի, որովհետեւ ես երևույթին ես Google-ի մյորտվի դուշին եմ հիշում, որ անթադ ինքը ոնց որ դժգոհ է լերի դրանից մնում, ու հենց սրանով այլ երևի որոշում, որ իրոք ստեղծագործությունը նաեւ որոշում, որ ստեղծագործությունը իրոք արժեք է իրենց ներկայացնում։ Հետո այդ Մեֆիստովելի հետ կապված դե ամենահայտնի տողերը երևի Ֆաուստից Մեֆիստովելին են պատկանում, ես այն, չգիտեմ հայերեն թարգմանությունը ոնց է անչում, մոտավորապես ասում են, ես այն ուժի մի մասն եմ, որը միշտ չարն է ուզում, բայց միշտ բարի գործեր է կատարում, այսինքն Մեֆիստովելի կերպարը ինքը սիմպաթիա է ինչ որտեղ արթնացնում, ու շատ կոմիկական, շատ հետաքրքիր, մանավանդ վերջի հատվածում, երբ որ ինքուսմա խափած լինի իրականում, եթե հիշես, այդ ամբողջ պատմությունը էլի վերջում, երբ որ Ֆաուստը կորցնում է այդ իր Էֆորիոնի երեխան, հետո ինքը կորցնում է հեղինակ գեղեցիկին, համբարձվում է երկինք, ինքը կորցնում է, ինքը հասկանում է, ինքը պետքա գործերի վրա կենտրոնանա։ Իսկ ինչպես է կորցնում Էֆորիոն, ինչպես է մահանում ինքը։ Էֆորիոնը ստեղծովային ինչ որ տեսարան կար, եւ կարծես թե ինքը գնում ու անհետանում է առհասարակ, սենց աչքի առջև ինքը անհետանում է։ Եվ այդ տեսարանը կարող ենք նաեւ համեմատենք ալքիմիական փիլիսոփայության հետ, որովհետեւ ծովում էլեմենտները քիմիական ամուսնության են գնում, տենց նույնիսկ բան կար,
վարկած կար, էֆորիոնը իրեն չի գտնում մարմնական կերպար, որպես այդպեսին չի գտնում։ Եվ եթե ընդհանրապես հիմա հղենք ընդհանրապես այդ Ֆաուստի գործը, ինչ որտեղ կարող ենք ասել, որ Գյոթեն պատասխանում է Ֆաուստովեն հարցին, որ իհարկե միանշանակ չի պատասխանում, բայց Քրիստոսի գալուստը խորհրդանշեց, որ Քրիստոսը փրկեց մարդկանց անհատական բոլոր հոգիներին, բայց ամբողջ աշխարհը, ընդհանուր աշխարհը, դեռ որ երկրորդ գալստյան հարցն է արդեն ստեղ։ Մեսսիան երբ է, էլի գալու։ Ահա, երկրորդ գալստյան հարցը, որ արդեն ամբողջ աշխարհն է ասենց փրկվելու, ու ընդհանրապես, չգիտեմ, կարդալուց հակասական տարբեր զգացումներ ես ունենում, որովհետև միանշանակ մեկնաբանել տվյալ ստեղծագործությունը, դա նույնիսկ գեղարվեստական տեսանկյունից ճիշտ չի լինի, որովհետև մեկնաբանությունները շատ-շատ են։ Այսինքն Գյոթեն կարողացավ ստեղծել մի պոեմ, որը անավարտ մեկնաբանությունների ամբողջությունն է, ու յուրաքանչյուր կարդացող, յուրաքանչյուր մարդ, ով բախվում այդ տեքստին, կարող է իր համար քաղել, ինչպես նաև անձնական, այնպես նաև ընդհանրական այն հարցերը, որ մարդը իր կյանքի այդ մարդկային պատմության բոլոր ժամանակաշրջաններում բախվում այդ հարցին. Հավերժական բարու եւ կյանքի իմաստ, կյանքի իմաստ, հենց անհատական կյանքի իմաստ, ինչպես նաեւ, որ ինքը ուզում էր, չգիտեմ, կատարելության հասնել, ու միշտ ինչ որ մի հարց էլի լինելու է, որ մենք այդ հարցի պատասխանը միշտ չեն կարող պատասխանել։ Իսկ արի մի հատ քննարկենք վերջի հատվածը, երբ որ Պևստոֆելը խափում է, մի քիչ եթե ուշադիր ենք, իրական ինքը միշտ խափում է Ֆաուստին, Ֆաուստը, հա, ինքը ասենց տեսականորեն ասում է, այ, այս ամենը երբ որ կառուցվի, չէ՞ որ ինքը ասենց շինարարական գործով է զբաղված, այդ ճանապարհին, դրա ճանապարհին ինքը փաստորեն երկու ծեր տարեց քաղաքացիների, ինքը վնաս է բերում, այսինքն իրենց տունը քանդում են, որ կառուցեն այնտեղ մեկ ուրիշ բան, այսինքն հինը ինքը վերացնում է նորը ստեղծելու համար, ու միշտ կյանքում էլ տենց է, երբ որ նորն ես ուզում ստեղծես, դու պետքա ցավոտ մի բան անես, այսինքն հնից ազատվես, բայց չէ՞ որ դրանք մարդիկ են, ու ինքը նա անում, սա փաստորեն ինչ որտեղ սա վատ բան է իր կողմից, մյուս կողմից էլ ինքը մի քիչ կիսացնորված վիճակում է, այդ պայն գտնում արդեն բավական ծերացած Եվան, դա նաեւ չի որ ասած այդ տարիքիչ հետ չեմ կապում, այլ երևի այդ ամբողջ դեգերումների, կյանքի ընթացքում ու այդ բրբտումների, որովհետև իրան կյանքը փաստացի շատ ավելի երկար էր տևել, քան սովորական մարդկանցը, ու ինքը ասում, «Ա, եթե սենց լինի ու մարդիկ սենց լավ ապրեն, ես աստեղծելու այն ժամանակ մոտավորապես սենց մի բան, ես կկարողանամ պահը կանգնեցել, եւ այս Մեֆիստոֆելը արդեն հոգնած է, երևի լինում ձանձրացած է, նում էս քան տարի ինքը Ֆաուստի կողքնա, ու վերջապես այս մարդը երբ է մահանալու, որ վերցնի իրա հոգին, այդ բանը հոգին, ու ինքը ասենց դադարեցնում է ստեղ, ու դրանից առաջ է իրենք փորում էին, ինքը ձայն է լսում Ֆաուստը, այդ ձայնը իրան թվում է շինարարության ձայն է, բայց իրականում իր այդ բանն էին փորում, շիրիմն էին իր փորում այդ պահին, ու լեմուրները, ու երբ որ ինքը այստեղ իրեն արդեն չգիտեմ, ինքը մահանում է կարծես թե, ու պետք է հոգին վերցնեն, ու հայտնվում են հրեշտակները, ու այս արդեն հոգեխանգարմունքի մեջ է անգնում Մեֆիստոֆելես, ինչ բան է, ու միևնույն ժամանակ ինքը համ կատաղած է, համ էլ զարմացած ու հիացած, որովհետև ինքը տեսնում է հրաշտակների ու նու մանիս դու իր սենց կոլորիտային այս խոսքերն են էլի մտնում, ես խոսելա ոճը, ասում է դուք նույնիսկ ինձ կգայթակղեք հրաշտակներ եւ այլն, այսինքն իրենք փաստեն տանում են, ու ինքը շոկի մեջ է գտնվում, թե ոնց, այսինքն այսքան տարին աշխատեց Ֆաուստին մշակելու վրա, ու վերջում իր հոգին ինքը չստացավ, այսինքն իր պրիզինքը չստացավ, ու ինձ հետաքրքիր է, էլի մտածում ես ոնց, էլի Ֆաուստին Աստված փրկեց ստեղ, մի քիչ բացատրությունները տարբեր, չէ՞, կան։ Մի կողմից մենք գիտենք, որ Աստված սիմպաթիա ուներ, այսպես ասած, Ֆաուստի հանդեպ հենց ի սկզբանե, որովհետև ինքն է առաջարկում հենց Մեֆիստոֆելին, որ հենց Ֆաուստին իր
հավատարիմ ծառային ինքը փորձի ճիշտ ուղուց շեղել, բայց մյուս կողմից դա մի հատ իրավաբանական պահ կա, չմոռանանք, որ Գյոթեն նաև իրավաբանի կրթություն ուներ, ինքը չեմ կենսաբան էր եւ այն, այսինքն ինքը իր ժամանակների համար ամենաակնառու դեմքերից է էլի եղել Գյոթեն, ու փաստացի ինքը իրավաբանական տեսանկյունից մեհիստովլա խափել էր Ֆաուստին, այսինքն Ֆաուստի իակամ չեր ասել իմ պահը կանգնացրու, ինքը որոշել է ժամանակից շուտ վերցնել իրեն, ու ստեղ էլի ինչ-որտեղ արդարացված է Աստծո այդ գործողությունը, ու ստեղ ամենա եւ հիմա համար հետաքրքիր բաներից մեկն էլ այն է, որ իրականում Ֆաուստի կերպարը, ինքը Ֆաուստը, ինքը աթեիստ է, ինքը իրական Աստծո մասին չի խոսում խոշոր հաշվով, ու նույնիսկ հենց ի սկզբանե ինքը խոսում է հողի ոգու մասին, այդ չգիտեմ ռուսային թարգմանությամբ դուխ զիմլի, ինքը նույնիսկ այդ երբ որ Մեստովելն է հայտնվում, ինքը դրա հետ է առնչվում, այսինքն կապում էլի այդ ամեն ինչը, քանի որ ինքը դե գիտնական ալքիմիկոս եւ այլն, այդ չգիտեմ բնության այդ բոլոր օրենքների մեջ խորացած, ու ի վերջո դրա մեջ ոչինչ չգտած, ստեղ էլի գալիս է, ես գիտեմ այն, ես ինչքան շատ բան ես իմանում, այնքան շատ ես հասկանում, որ ոչինչ չգիտես, ես գիտեմ, որ ոչինչ չգիտեմ, այսինքն ինքը խոշոր հաշվով ասենց Աստծո մասին մանավանդ քրիստոնեական պատկերացումների համաձայն ոչ մի ասենց հավատք չուներ էլի Աստծո հանդեպ, բայց ի վերջո այդ Աստվածն է իրեն փրկում, ու նու այնտեղ արդեն ինքը տեսնում է այդ մարգարիտայի կերպարը, որը ստեղ հառնում է որպես հավերժական ինչ-որ կանացիության կերպար, ու ես կուզեի նաև ինձ հետաքրքիր է քո տեսանկյունը Մարգարիտայի ու Հեղինեի մասով, թե ինչ զուգահեռներ դու կանցկացնես, ու առհասարակ ինչ կուզեիր ավելացնել։ Ճիշտն ասած, իմ կարծիքով այդ նույնն է, երբ որ համեմատենք Եվայ ու Լիլիթի, ասենց ասած, կերպարները լրիվ տարբեր են, կարծում եմ։ Չեմ ասի, որ Հեղինեն զուտ Լիլիթին շատ նման է, բայց համենայն դեպս Մարգարիտան ու Հեղինեն լրիվ այլ տեսանկյունից ունեմ, հա։ Եվ ես կարծում եմ Գյոթեն հենց ցույց է տալիս կնոջ այդ ասենց երկատվությունը կամ երկու բնությունը, որ կնոջ մեջ կա, այսինքն միաժամանակ որ կարող լինի ողջ ժամիտ մաքուր, չգիտեմ, ասենց ամբից կերպար, ու միաժամանակ սենց մի կին, որ ինքը կարա գայթակղի, կարա իրացիոնալ որոշակի բաներ անի եւ դա բերի որոշակի հետևանքների, այսինքն ինքը ամբողջական կնոջ կերպարներ ներկայացնում երկու հերոսների միջոցով, իմ կարծիքով, միգուցե ես սխալվում եմ, չգիտեմ, բայց ամենայն դեպս կարծում եմ այդ հղումն էլ կա Յոթեի մեջ, այդ ստեղծագործության մեջ, և այնտեղ բավականին հետաքրքիր տողեր կան, ճիշտ ասած չեմ հիշում, բայց դա փաստում է այն մասին, որ Գյոթեն նաև ճանաչել է կնոջը այդ երկու տեսանկյունից, այսինքն և որպես Մարգարիտ, այսինքն բացարձակ այս դեպքում չեմ համեմատի Մադոնայի Աստվածամոր հետ կամ չգիտեմ Դանթե Ալիգեի Բեատրիչեի, բայց համենայն դեպս որոշակի նմանություն կա, հա, ով մեկ էլ Հեղինեն, դե գիտենք Հեղինեն ով է, Հեղինեն իդեականի մեջ այն կիննա, ով գայթակղեց Փարիսին, ով միֆական ավանդույթներում համարվում է այն աղջիկը, ով ստացավ գեղեցկության խորհրդանիշը Փարիսի կողմից, նույնիսկ աստվածուհիները Հերան, Աֆրոդիտեն եւ Աթենասը չստացան, այլ ստացավ կոնկրետ Հեղինեն, և Հեղինեն ասենց ասած քնելով Փարիսի հետ սկիզբ դրեց մի պատերազմի, մի ողբերգության, որը ներկայացրել է Հոմերոսը իր ասենց ասած գեղեցիկ ստեղծագործության մեջ, և Գյոթեն շատ օգտագործելով անտիկ առասպելաբանությունը նաև հղում կատարեց, որ կարելի է օգտագործել նաև Հեղինեին որպես մի կերպար, որը լրացում կլինի, չգիտեմ, Մարգարիտային կամ ընդհանրապես Ֆաուստի ստեղծագործության համար։ Ես էլ եմ համամիտքո հետ, իրականում
Իսկ որ նայենք Ֆաուստին առհասարակ մի քիչ մեր ժամանակների պրիզմայում, էլի միշտ հիմա ինքը իր ակտուալության իրական չի գործում։ Դա իհարկե դա հավերժական կերպար է, բայց մենք շատ կարող ենք քննարկենք այդ թեմայի շուրջ ու միանշանակ պատասխան չստանանք։ Այսինքն ընդհանրական վերցրած մենք էլի բարի եւ չարան բախվում ենք։ Կարանք պատասխանենք Ֆաուստի պես, կարանք արձագանքենք Մեֆիստոֆելի նման։ Բայց հարցը դրա մեջ է, մենք որն ենք ընտրելու, որնա գերակշռելու մեր մեջ։ Իսկ կարող ենք ասել, որ մենք յուրաքանչյուրս պետք է կյանքում Մեֆիստոֆել, որը կմեզ կդրթի ինքներս մեզ հաղթելուն, այսինքն ինչ որ ձևով հաղթահարելու վախերը, չգիտ առաջ գնալու ցանկությունը եւ այլն, քանի որ մենք չենք կարա զուտ ուղիղ ճանապարով գնալ, կարող ենք տենց հասկանալ այս ամենը։ Ինչ չեմ կարող գնալ։ Դե ուղիղ ճան, քանի որ Ֆաուստը չգնաց ուղիղ ճանապարով, ինքը սկզբից ուղիղ ճանապարով գնաց, ոչտեղ չհասավ, ինքը դժգոհ էր։ Դե իհարկե հասկացավ, որ չի ապրել։ Դե իհարկե կարծում եմ, թե հարցը նրանում չի, որ Մեֆիստոֆելը պետքա կամ պետք չի, այլ ինքը կա։ Ուղղակի թե ոնց էս արձագանքելու եւ ինքը ինչ հանգուցալուծման ա բերելու քո եսի զարգացման հարցում, դա արդեն հարցի մյուս կողմն է։ Դե ինչ, ինձ թվում է այսօրվա համար այս թեմայի մասով այսքան է, եթե դու չունես ավելացնելու ոչ մի բան։ Ճշտնասած ավելացնելու բան միշտ կլինի, ուղղակի այո, գյոթե ստեղծագործությունը խորդ կտամ կարդալ, կարծում եմ բավականին հետաքրքիր բաներ կգտնեք եւ ինքներդ ձեր մեջ լիքը-լիքը հարցեր լիքը-լիքը հարցեր կառաջանա, որովհետեւ այն տողերը, որ դուք կարդալու եք կամ այն տողերը, որին որ դուք բախվելու եք, կարծում եմ ձեզ անտարբեր չի թողնի։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, շնորհակալություն Հայկուհին։ Շնորհակալություն քեզ զրույցի համար եւ ձեզ հետ գրադարաններ, կհանդիպենք մյուս անգամ, շնորհակալություն։ Thank you.